Dinlemeyi Robert Koçer'e hoş geldiniz. Հայտարարում եմ դիմումը հայտնելը, որ ԵՊՀ-ի Իրավագիտության ֆակուլտետի 2021-2022 ուսումնական տարվա քրեական արդարադատության և փաստաբանություն մագիստրոսական ծրագրով հավաքական եզրափակիչ ատեստավորման հանձնաժողովի անդամ հանդիսանում պետք է մասնակցի նախատեսված մագիստրոսական թեզերի պաշտպանությանը։ Հետևաբար այսօր ժամատաս 3-ին նշանակված դատական նիստին այդ պատճառով չի կարող ներկայանալ, խնդրել է դատական նիստին իր չներկայանալու պատճառով համարել հարգելի քիչ ներկայացրելը իրավագիտության ֆակուլտետի դեկան կողմից տրված դերակատարը։ Պաշտպաններ Արամ Ուրբերյանից, Եսխովանես Ուրբերյանից ստացվել է դիմում, որով տեղեկացրել է, որ պաշտպանների առողջական խնդիրների պատճառով վերջիններս չեն կարող մասնակցել այս դատական նիստին, իսկ ներկայացված են բժշկական հաստատություններ։ Ներկայացված դիմումները և կիցմունքերը դրամագրում են համալրողներին։ Հաշտարնելու, որ պաշտպանների բացակայության փորձությունը չի կարող շարունակվել, դատական նիստը հետաձգվումը, հաջող դատական նիստը նշանակվում է սույն թվականի հետևարի 8-ին ժամը 13-ին, դատական նիստը հայտարարում է։